անսպասելի չեն, այս գործի առնչությամբ ինչ դիտարկումներն է պարոն Աշոտյանի։ Դժվար է Հայաստանում գտնել ավելի քաղաքական մարդ, քան Արմեն Աշոտյանն է։ Արմեն Աշոտյանին ես համարում եմ Հայաստանի քաղաքական բրենդերից մեկը։ Դժվար է ուրիշ գնահատական տալ այս գործին, քան քաղաքական հետապնդում։ Ես ուզում եմ նաև ձեր միջոցով ահագի երկար ժամանակ լրելուց հետո, սա երևի ես վերջին երկու տարիներում առաջին շփումն եմ գրակերումների հետ, ուզում եմ մի քանի այսպես կանխատեսում ունեմ, ռեպրեսիաների ալիքը գնալով ավելի սաստկանալը շատ շուտ, ու այդ ամեն ինչը այս իշխանությունը հլևոր մարսում ա ու մարսել է, այսինքն այն կառույցները, այն երկրները, ովքեր որոնք որ դեմոկրատիա, այսպես մարդու իրավունքներ էին խաղացնում տասնյակ տարիներ, նրանք կանաչ լույս են տվել այս իշխանություններին ամենակոշտ, ամենալրտի ռեպրեսիաների առումով, քաղաքական անհնազանդներին, քաղաքական այլախոհներին, վտանգավոր քաղաքական մրցակիցներին, լրացնելու, չեզոքացնելու, ոչնչացնելու, ինչպես նաև սպանելու, մենք գիտենք Արմեն Գրիգորյանի օրինակը անցյալ ժամանակ։ Այնպես որ գիտեք, այս իշխանությունը մարսելա հղի կնոջը մեքենայի տակ գցել սպանելը, ինձ թվում է, որ շատ հանգիստ նաև մարսի Արմեն Աշոտյանի ինձ ռուսների ցիկը մարդու ճաղավանդակի հետ հեղավորելու խնդիրը։ Կանգառ եկել։ Կանգառ, գիտեք, եթե մենք երկու տարի առաջ քշեինք այս թուրքերի դեմեր երկրից, հիմա այս մեկստեղ դատանշում հավաքված չենք լինի, Արմեն Աշոտյանին չենք սատարի։ Եթե հիմա քշենք, մենք մի տարի հետո ուրիշ մարդկանց, ասենք ամս 30 կլինի ոչ իմ, հա։ Ենթադրում եմ նույն ճանապարհով էլ ես եմ գնալու։ Այդքան ինձ չեն գաս սատարենի, ինձ մյուսին, Ռովոսին, Պետրոսին։ Դրա համար ես ինքս որոշել եմ այս փակ շրթան, այսպես ասեմ, փակ այս ցիկլը կոտրել, և ես անձամբ ես, երբ որ ինձ արդեն կալանավորեն, երբ որ բանտարկեն, պետք է պահանջեմ իմ ընկերներից, իմ համակիրներից բացարձակ որևէ կերպ ինձ չսատարեն, եթե ուզում են սատարեն, թող ուզգամ փողոց այս թուրքերին չեն իշխանություն։ Պարոն Մալյան, ասացիք, որ երկու տարի առաջ, եթե կարողանային քշեցեք, գնահատվորոք են այս կարողանային և անդատար խոսում են դարձել չվարդարձը, կարողացին դասել, եթե ձեր գնահատվոր այդպես մներ հիմա այստեղ կոնե իրի մատիր էին հատվածը, որ են ես իմ դիտարկում ունեմ, ես խորհրդանում ընդդիմություն չեմ տեսնում, ամենայն դեպս ընդդիմադիր վարկակից չեմ տեսնում, որ ես մեկին խորհրդանում, այստեղ հենց հիմա Էդգար Ղազարյանն է նստած, ով որ ընդդիմության միտի տեխնացուներ ու մենակ թողեցին այդ ճարակները որոշել, ես չեմ տեսնում ընդդիմադիր գործունեություն ազգային ժողովի պատերից ներս։ Ինչով է պայմանավորված ընդդիմադիր գործիչներին մանօրինակ վարկակիցը։ Հանձնվելով օրակարգի տարբերությամբ, իմ օրակարգը անփոփոխ է, 2018 թվականին ես եղել եմ առաջին մարդը, ով որ հրապարակային դուրս է եկել այս իշխանությունների դեմ, իմ օրակարգում ոչ մի կերպ փոփոխման ենթ չի ենթարկվել այդ օրենքին։ Իվարյան Բարեկյան, ասեմ, իրանց մոտ ոչ թե, հա, իրանց մոտ տարբեր է օրակարգը, մարդկա ուղղակի իրան, մարդկա պայքարում է, իրոք պայքարում է, իր օրակարգում այս իշխանությունների հեռացումն է, մարդ կարողակի հարմարվել է իրան կայֆը այդ արտասահմանյան գործողումները, պետական միջոցների հաշվի, մարդ կա, չգիտեմ, պարգևա վճար ստանում, մարդ կա մտածում է, որ ինքը էլ էս քան մեծ կազմով երբևիցե խորհրդանում ներկայացված չի լինի, ես ոչ մեկի անուն չեմ տալիս, անուն տալու ժամանակը որ կա, հաթաթ առանձին-առանձին կանադառնամ, բայց ես այս պահին անուն չեմ տալիս, ես նկատում եմ ինչքան մարդ կա, այդքան կա մոտիվացիա, այդքան կարծիք կա, թուրքերին հնարավոր է Հայաստանից քշել միայն այն դեպքում, երբ որ բոլորի օրակարգը լինի մեկ, երբ որ բոլորը իրանց օրակարգի առաջին կետում ուզենան թուրքերին քշել, այդ ժամանակ կլինի այդ թուրքերին քշելը, այս միջոցառումը, միջոցառումը ասել եմ, ես ասել եմ, շատ ուրախ միջոցառումը լինի Նիկոլ Փաշինյանի քշելու միջոցառումը,
իրա կառավարումն է տարապանք միշտ ցավ, բայց իրան քշելու այս թուրքերին քշելու միջոցառումը լինել է շատ, ասենց ասեմ, տրամադրող, դինամիկ, հաճելի միջոցառում, ի՞նչ։ Շուտ չէ, դմդմքուն է իրանց երևակայության դարձնում, բայց ամենայն դեպքում սա հաճելի, ի՞նչ։ Ես կա, եթե ինձ եք հարցնում, ես իմ կարծիքը ասեմ, ուրեմն 2018 թվականից մինչև հիմա բազմաթիվ փորձեր են ոչ թե ձախողվել, այլ այդ փորձերը, այսպես ասեմ, խեղդվել են նույնիսկ չսահմանավորված, և 18 թվականից մինչև հիմա մենք կես քայլ դեռևս չենք մոտեցել այս պայմաններությամբ, ճշտում եմ այս պայմաններությամբ, որտեղ շատ արագ կարող է իրավիճակը։ Մենք չենք մոտեցել թուրքերին Հայաստանի ցեղացնելու գործողության։ Մենք նույնիսկ առ այս պահը լայն հանրությունը լավ չասեմ, տեղյակ չի, թե ով է փոխարինելու ենթադրաբար, ենթադրենք, ասենք, այս իրավաբանը առերևույթ, եթե այս թուրքերը գնան, ով է գալու այս փոխարինել։ Նույնիսկ այդ անունները չգիտեն, այդ տարբերակները չգիտեն։ Ես ասում, ես կարծում եմ, երկեք կան, ես կարծում եմ, որ այսօր Արմեն Աշոտյանի քաղաքական հետապնդումների այս հանգրվանի համար հավասարաչափ պատասխանատու է իշխանության հետ հավասար, եւ ընդհանրապես վերջին 2 տարում բոլոր տիպի քաղաքական խնդրումների, խնդիրների, այսպես ասեմ, այսինքն այս վայրենությունների, ռեպրեսիաների հավասարաչափ պատասխանատու է դիտվոսային ընդդիմությունը, որ վերցել է իր վրա ընդդիմության բեռը, որովհետեւ եթե այսպես ասեմ, մարդիկ հավատացել են, գնացել են այդ մարդկանց հետևից, իսկ ես պրոցեսի ընթացքում բացարձակ երբևէ իմ կարծիքը չեմ արտահայտել, չնայած նույնն է իմ կարծիքը, ուղղակի չեմ ուզում խանգարել, հիմա կարող եմ ազատ արտահայտել։ Այս մարդը հիմա բանտում է, որովհետև ինչ որ մարդիկ որոշակի ժամանակները երևի շատ քաղաքական առևտրի են վերածել այս ամանջը։ Ունեք բաղադրատոմ։ Նոր ներկայացում դեմադրելու եք թե ոչ։ Եկեք իրերը իրենց անունով կոչեն, տանի ջան։ Խոսքը Նիկոլի գնդակահարության ներկայացման մասին։ Նիկոլ Չաուշեսկուի գնդակահարությունն է, այդ մարդու անունը։ Ես քանով շատ մտերիմ եմ Չաուշեսկու հետ եղել, 9 տարեկան էի այդ ժամանակ, ես իրեն Նիկոլ եմ ասում, ու տենց ես բեմադրել եմ Նիկոլի գնդակահարությունը, ես ասել եմ եւս մեկ անգամ կրկնում եմ, լավ եմ արել, քիչ եմ արել, ու ես էլի եմ անելու, ես անընդհատ անելու եմ, ես երբ չտես խնդիր չունեմ, ես քաղաքական առևտրի նպատակ չունեմ ես կյանքում, հասկանում եք, իմ անելիքը, իմ օրակարգը մեկն է, ենթադրում եմ, չեմ խոսել պարոն Վարդանյանի հետ, բայց Աղվան Վարդանյանի մասին է խոսքը, բայց ենթադրում եմ նույն նպատակներն էլ այդ մարդու ունի, ճիշտ է ասել Աղվան Վարդանյանը, այո, երկրորդում եմ իր կարծիքը, հա ինքը այտենց է պատկերացնում հարել մահապարտ, լավ անում, ճիշտ անում, սրանք վաղկոտ են, դուք ուզում եմ հասկանալ, սրանք ահավոր վաղկոտներ են։ Այդ դեպքում միջև այս բանը ինչպես է շարունակվում, Իսկան փողոց իրանք իրանց պաշտպանեն, իմ համար չէ։ Ես չեմ ուզում ինձ գան, դրանք ես չեմ ուզում գան դատարանի առաջ, ասգորան ազատություն Նարեկ Մալյանին, ես գտում եմ դա անիմաստ բառն է։ Արցախ փողոցով իշխանություն եկածներին հնարավոր է նույն ճանապարհով դուրս։ Երբ որ ինձ կկալանավորեն, դա իմ կարծիքով մոտակա ժամանակ է, ես անպայման քայլ առ քայլ կբացատրեմ, թե իմ մարդիկ ոնց դուրս գալու, ինչ անեն, որպեսզի հասնեն հաջողության։ 2018 թվականից մինչև հիմա օրինակ որտեղ ադամ է մարդու պաշտպանությունը, որևէ բացատրում, ո՞րն է նրանից ավորած հանճարեղեն,
Այլ առաջին հերթին նրանց է, որ ամեն թեմայի մեջ շատ հորդվեին ու հաշվարկ եմ իրականում, մասնակիտական վերությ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  Ամեն աշխատանքի ժողով ավելի ազատացած դիտողներին պաշտպանելու ավելի ազատացած շրջապատված եմ նման Ուսապարկ եւ ուսապարկուհին էր ազգային ժողովում ստանում են այդ տեքստերը, հա, ինչ հարց պետք է տան վարչապետին, դուրս են գալի, ասում են բանը, այդ բանից են խոսում, Ավան Վարդենյանի մահապարտերի, չգիտեմ ես ինչ։ Դա պատվիրված համերգա։ Ցանկացած բրնու Ստալինի ժամանակ այդ բանը չեն անոնիմ կեքնել, որ դուրում էին, չգիտեմ, բան ու ինչո մարդու վրա եւ այլն, կամ ստեղծում էին տպավություն, որ մարդը շոր դժտամ է, հետո ասած ամբողջ իրավապահ համակարգը հարցակվում է այդ մարդու վրա։ Այն վերագիրը նույնն է, սա եղել է միշտ ու դա անփոփոխ է, այսինքն չէ նոր բան չի որինել։ Մեր թուրք վարչապետը որևէ նոր բան չի որինել իր գործողությունների համար։ Սա ուղղակի նշանակում է, նաև քանի որ ուրիշ բաներ ունեմ, ինֆորմացիա ունեմ, սա ուղղակի նշանակում է, որ ինքը պատրաստվում է Հայաստանում կտրուկ վեկտորային փոփոխության դեպի թուրքական վիլայետ, մեր երկիրը, տանել դեպի այդ ուղղության վրա, և ունի, այսպես ասած, այսպես կոչված այս հավաքական արևմուտքի ամբողջական աջակցությունը սկսելու գազանավարի ռեպրեսիաներ։ Այս ինչ մենք տեսնում ենք, դա ծաղիկներն են Արմեն Հաշեփյանի տեսքով։ Ասեմ, այսպես, ձերբակալություններով, ոչ միայն, բան, ինքը կարա, ինքը այսօրվա դրությամբ ունի, այսպես ասած, արևմուտքի դաբրոն, կարա ինքը հանգիստ հրապարակի մեջ տեղը մի հատ 6 ամսական երեխա բրդուճանի ուտի։ Ամենավերջին, ու դա ինքը կմարսի, ամենավերջին օրինակը ասում, երբ որ զոհվածի մորը, ինչ արեցին Անտոնիոյի հանդերձ, գերի վերցրեցին, ճնշեցին, ստիպեցին, որ պետքինը գնա համաձայն իրանց պայմանների, ներողություն տիպան, ընդունի մի մեղք, որը գոյություն չունի, ու բացողեցին։ Էս էլ է ռեպրեսիաների, սա ռեպրեսիաների լեկտիության չափի մասին է խոսում, հասկանում եք, ռեպրեսիաների ձևի մասին է խոսում։ Իսկ բովանդակությանը ես կարծում եմ մենք շատ շուտով ականատես կլինենք, բայց նաև ձեր միջոցով ուզում եմ հանրությանը վստահեցնել, որ կան շատ ձիգ տղաներ, չգիտեմ, ման կարող եք անվանել իրենց մահապարտներ, չգիտեմ, կան այդ մարդիկ, ընդ որում իրենք տղայի կառաջին, կան այդ տղաները, կա հանրային պահանջը, որ ընդդիմադիրը դուրս կգա կասի, որ ընդդիմադիրը կրկնում են դուրս կգա կասի, որ հանրային պահանջ չկա, նա ստախոս է, այս իշխանությունից ազատվելու, այնպիսի հանրային պահանջ կա, որպեսզի երբեք որևէ իշխանության դեմ նման կոնսոլիդացիա հանրային չի եղել, որ իմպոտենտ ընդդիմադիրը կհելնի կասի, որ չկա հանրային պահանջ, այդ մարդը ուզում է թաքնվի իր իմպոտենցիան, ուզում է թաքցնի ժողովրդի անունի տակ, ոնց որ Նիկոլնա ժողովրդի անվան տակ, ինչ ասես չի անում, հա, այդ նույն ընդդիմադիրները, նույն այսպես չակերտավոր ընդդիմադիրները նույն ոչն են որդեգրել, իրանց տկարությունը,
իրաց անկախգոտությունն է, անկարողությունն է, փորձում են ներկայացնել, որ դա հանրության պահանջի բացակայությունն է, ժողովուրդը չի ուզում, ժողովուրդը չի դուրս գալի փողոց, եթե ժողովրդին ճիշտ առաջարկ արվի, եթե այդ առաջարկ անող վստահություն պահելի ժողովրդի մոտ, հավատացնում եմ ձեզ, ալիքի նման կսարքի կտանես դուքեր։ Նաև պետք է անուններ տալուց հետո պետք է նաև ներկայացնեմ գործողությունների իմ պլանը, այսինքն երբ որ ես ասում եմ ես ինչ շարքն է արդեն անում, ես պետք է իմ առաջարկը ներկայացնեմ, այս պահին ես պատրաստ չեմ իմ առաջարկը ներկայացնել, կրկնում եմ, ոչ թե առաջարկը պատրաստ չի, այլ ես պատրաստ չեմ այդ առաջարկը ներկայացնել, բայց հավատացնում եմ ձեր միջոցով, ինձ կալանավորել է, գիտեք, ոչ մի բան չի փոխվում, բացարձակ ոչինչ, բացարձակ, ոչ չկալանավորել են կներկայացնեմ, չեմ հնչեցնում, որովհետև կրկնում եմ, մեկ չէ, շատ անում եմ հնչեցնելու, բայց այն ժամանակ, երբ որ դրանից հետո ինձ մի անգամ ցաջեց նախադասությունով, մարդկանց կարողանամ ներկայացնեմ իմ առաջարկը, եթե չեմ այս պահին դրան պատրաստ չեմ, կներեք, ուղղակի կլինի բան, բամբասանքի ինչ-որ վիճակ, ես եմ շնորհակալ։